Ճպուրն ու մրջյունը։ Թրի վրի մի ճպուր, ողջ ամառը շուրմում, երգեց, ճռաց, ճռճռաց, մին էլ ըհրդ մեռը, ռեց իրա թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ձյունի տակ, անցան պայծառ օրերը, էլ որն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփիտակ, թե սեղակ առ, թե օդյակ, եկան օրեր ցրտաշունչ, ճպուրն կավ լուռ ու մուրճ, քաղցած փորինել ինչ երգ, ցուրտը տարավ ոտ ու ձեռ, զնգր զնգր տողալով, ծանր ծանր ծողալով, նա մրջյունին ասում է. Գլխիդ մատաղ սանամեր, մի ճար արա շունչ առնեմ, ցրտիդ սովից չմեռնեմ, կերակրի տաքացրու, մինչև գարուն ապրեցրու. Ինչ խաբար է սանիկս, զարմանում եմ ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա ինչն էր պատճառը. Էդպես բանի սանամեր, էլ ժամանակ ով ուներ, էն խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ. Ուրեմն դու? Այո, ես, ողջ ամառը դեն ու դես, երգում էի մշտապես. Երգում էիր, շատ բարի, այժմ էլ բռնի վերվերի, քամին ծապտա դու պարի.